Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Այս խորհրդակցության նպատակը աշխատանքային լիարժեք ռեժիմի վերադառնալն է, որովհետև մեկ ամիս կտրված եմ եղել աշխատանքային առօրյա գործերից, եւ նախ ուզում եմ փոխվարչապետ Գրիգորյանին եւ մյուս գործընկերներին, փոխվարչապետ Գրիգորյանին այս ընթացքում վարչապետի պարտականությունները կատարելու համար շնորհակալություն հայտնել, նաեւ մի կարճ շրջան պարոն Խաչատրյանն է կատարել վարչապետի պարտականությունները։ Հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ, եւ նաեւ այն մեր նախարարի տեղակալներին, ովքեր այս ընթացքում ստեղ չեն, կփոխանցեք իմ շնորհակալության խոսքերը, երբ նախարարների եւ գերատեսչությունների ղեկավարները, մարզպետների տեղակալները, ովքեր կատարել են համապատասխան պարտականությունները, նրանց նույնպես շնորհակալություն եմ հայտնում։ Եւ նաեւ ընդհանուր առմամբ ուզում եմ շնորհակալություն հայտնել խորհրդարանական ընտրությունները կազմակերպելու ներգրավված մեր բոլոր պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններին եւ շնորհավորել բոլորիս խորհրդարանական ընտրությունների հաջող ընթացքի առիթով։ Իհարկե, պետք է արձանագրենք, որ Հայաստանում մեզ ծանոթ պրոցեսները 180 աստիճան շրջվել են, երբ որ կառավարող կուսակցությունը եւ կառավարությունը ընտրությունների արդար եւ ազատ անցկացման ջատագով է, իսկ ընդդիմությունը որպես գործիք ունի հիմնականում ընտրությունների արդյունքները կեղծելը եւ կեղծիքների մեխանիզմներ օգտագործելը։ Բայց իհարկե նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր իրավապահ մարմիններին, գլխավոր դատախազությանը, քննչական կոմիտեին, հակակոռուպցիոն կոմիտեին, ով ընտրակաշառքների դեմ պայքարի հիմնական լիազոր մարմինն է, ներքին գործերի նախարարությանը, ազգային անվտանգության ծառայությանը, որովհետև այս մասշտաբի, ես չեմ հիշում, որ մենք այս մասշտաբի պայքար ունեցած լինենք ընտրակաշառքների եւ ընտրողների ազատ կամարտահայտման վրա ապօրինի գործադրվող ճնշումների դեմ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել գործընկերներին աննախադեպ ծավալի աշխատանքի համար։ Իհարկե, սա ցույց է տալիս նաև մեր երկրում ինստիտուցիոնալ բարեփոխումների արդյունավետությունը, որովհետև մի շարք օրենսդրական եւ ինստիտուցիոնալ բարեփոխումներ ենք մենք իրականացրել, որոնք իրենց արդյունքը տվել են։ Բայց մյուս կողմից ես ուզում եմ մտահոգությունս հայտնել հետևյալի հետ կապված, որ Հայաստանում ընդհանրապես կան հանցագործությունների տեսակներ, որոնց նկատմամբ ինչ որ տենց հանդուրժողականության չհամաձայնեցված մթնոլորտ է ձևավորված։ Մի ուղղությունը ընտանեկան բռնությունների հետ կապված ուղղությունն է, մյուս ուղղությունը ընտրակաշառքների հետ կապված ուղղությունն է, որովհետև ընտրություններն անցնում են, արդեն ասում ենք, դե լավ, դե անցավ ընտրությունները, հետևաբար ընտրակաշառք տվողները եւ ստացողները կարող են գնալ իրենց գործերին։ Ես կարծում եմ, որ այս պրակտիկան պետք է արմատապես փոխվի։ Այս ընտրություններում ընտրակաշառք տալու կամ վերցնելու մեջ բռնված ցանկացած ոք մինչև հաջորդ ընտրությունների արդյունքների ամփոփումը պետք է անցկացնի բանտում։ Եթե սրա համար անհրաժեշտ են իրականացնել օրենսդրական ինստիտուցիոնալ փոփոխություններ, այդ փոփոխությունները անհրաժեշտ է հիմա անհապաղ ձևով անել, բայց ես չեմ կարծում, թե դրա համար պետք է փոփոխություններ։ Ես հստակ պահանջում եմ, որ նրանք, ովքեր ընտրակաշառք վերցնելու կամ տալու մեջ բռնվել են, մինչև հաջորդ համապետական ընտրությունների պաշտոնական արդյունքների ամփոփման առնվազն օրը պետք է լինեն բանտում։ Սա երկրի անվտանգության եւ ժողովրդավարության անվտանգության հարց է, եւ պետք չի հետո բան խղճահարության տեսարաններ սարքել։ Խղճահարության տեսարանները վաղուց սարքված են, եւ եթե մենք հոգատարության խնդիր ունենք, առաջին հերթին մեր պետությունը պետք է լինի մեր հոգատարության առարկան, մեր ժողովուրդը եւ նրա ազատ կամքը եւ նրա ազատ կամքի արտահայտման հնարավորությունը։ Էլի եմ ասում, ընդհանրապես ես հասկանում եմ, որ իշխանությունների տարանջատման սկզբունքը եւ այլն եւ այլն, բայց երբ որ տարանջատված իշխանությունները մտնում են քաղաքական դաշտեր եւ սկսում են ազդեցություն գործել, այդ ժամանակ ոչ մեկ չի հիշում, որ իշխանության տարանջատման սկզբունք կա։ Ես ասում եմ, բան ընտրակաշառքների նկատմամբ, ընդ որում ամենաթոփ մակարդակից մինչև ամենաներքև մակարդակ կա հանդուրժողականություն։ Ես եւ չեմ զարմանա, եթե պարզվի, որ նախորդ ընտրությունների, նախորդած ընտրությունների ընտրակաշառքի վրա բռնված ոչ մեկ այսօր բանտում չի։ Իրանք կարող մեծ հավանականությամբ դուրս են եկել, իրանց գործը, ով որ թիմում բռնվել է, խորհրդարանականում է շարունակել, խորհրդարանակում շարունակածները շարունակելու են առաջիկա թիմերում։ Ես պահանջում եմ որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի վստահության քվեն ստացած մարդ, ասում եմ, այդ մարդիկ մինչև հաջորդ խորհրդարանական ընտրությունների պաշտոնական ամփոփման օրը պետք է լինեն բանտում։ Ինչ սոցիալական խավեր լինեն, ինչ պաշտոններ լինեն, ինչ չափի հարստություն էլ ունենան։ Եվ մենք այդ թատրոններից արդեն հոգնել ենք, երբ որ դա այն ժամանակը ձգելու, ես բանի մեր ամփոփիչ հանրահավաքում էլ ասացի, Սանտա Բարբարա սերիալ հիշեցնող դատավարություններին ի վերջո պետքա վերջ տրվի։ Ես այս քարոզարշավում իմ ամենամեծ դիսկոմֆորտը եղել այն, երբ որ մարդիկ ինձ շատ կոնկրետ ասել են, այս գործը ինչի հանգուցալուծում չի ստացել, այն գործը ինչի հանգուցալուծում, եւ ես չունեմ պատասխաններ, որովհետեւ իրականում այդ հարցերի հասցեատերը ես չեմ։ Բայց դրա մասին ոչ մեկ չգիտի, որ ես չեմ։ Եվ դրա քաղաքական պատասխանատվությունը կրում եմ ես, եւ ես կրում եմ դրա քաղաքական պատասխանատվությունը, եւ հստակ դնում եմ հարցը, որ այդ խնդիրները պետքա լուծվեն։ Բայց ընդհանուր առմամբ իհարկե առաջիկայում շատ ակտիվ պետք է աշխատենք, իհարկե մինչև նոր խորհրդարանի ձևավորումը եւ նոր կառավարության ձևավորումը դեռ ժամանակ ունենք 2 ամիս։ Սա լավ է, որովհետև նախկինում երբեք այդքան ժամանակ չենք ունեցել կառավարություն ձևավորելու համար եւ աշխատանքները կազմակերպելու համար։ Ես կարծում եմ, որ լավ փուլ է, որպեսզի մենք ամփոփենք նախորդող շրջանում արվածը եւ պլանավորենք առաջիկա անելիքները։ Իհարկե, առաջիկա անելիքների մի հսկա մասը լինելու է այն, ինչ սկսել ենք, դրա շարունակությունը։ Մասնավորապես արդեն խոսել ենք 300 դպրոցի մեր ծրագիրը պետք է հաջորդի 300 դպրոցի, եթե հանկարծ պարզվի, որ մենք այնքան կարողություն ունենք, որ 300-ը կարող ենք դարձնել 400 կամ 500, իհարկե հոյակապ կլինի, բայց չգիտեմ, դա առանձին քննարկման հարց է, որը առանձին կքննարկենք, եւ ես առանձնահատուկ ուշադրություն եմ հրավիրում այն խոստումներին, որ մենք տվել ենք երեխաներին, որովհետեւ մի քանի ուղղություն կա, իհարկե դպրոցները, մարզադպրոցներ, խաղահրապարակներ, արվեստի եւ երաժշտության դպրոցներ։